Մի շարք նախագծերում մեզ հարկավոր է լինում պահպանել մեր հավելվածի այն տեղամասերը, որոնք գտնվում են նրա հիմնական դիտման տիրույթից դուրս, այսինքն մենք կարող ենք նրան սկրոլինգ։ Դուք այժմ տեսնում եք այս մեր երկու արտբորդները, 7-րդ և 8-րդ արտբորդները, որոնց ներքևի մասում մենք ունենք այս կարմիր ուղանկյունները։ Եթե մենք մտնենք design mode, ընտրենք մեր artboard-ը, դուք կտեսնեք, որ մենք այստեղ ունենք scrolling։ Եթե մենք տանք preview, ապա մենք տեսնում ենք, որ մեր հավելվածի մեջ մենք կարող ենք կատարել scrolling։ Այժմ եթե մենք սեղմում ենք այս ներքևի տեղամասի վրա, տեսնում եք, որ մենք տեղափոխվում ենք մեր հաջորդ iPhone 8-րդ artboard-ը և այդ scrolling-ը պահպանում է իր դիրքը։ Սա Adobe XD-ում կարել է իրականացնել օգտվելով Interaction-ի Preserve Scroll Position հատկությունից, որը մեզ թույլ է տալիս պահպանել այն դիրքը, որից կատարված է այդ տեղափոխումը դեպի այլ artboard, այսքան տեղի ունեցել interaction։ Դուք հիմա տեսնում եք, որ այս artboard-ի վրա, այս ուղանկյունից, եթե մենք բացենք, այստեղ նշված է preserve scroll position, այսքան պահպանել տեղափոխման դիրքը, scrolling-ի դիրքը։ Եվ եթե մենք նույնը ավելացնենք այստեղ եւ այս օբյեկտների վրա, եւ հիմա մենք տանք տեստավորում, այստեղից սեղմելով play-ը, ապա դուք տեսնում եք, որ այժմ մեր այս artboard-ի վրա, եթե մենք սեղմում ենք այս օբյեկտի վրա, ապա նա նույնպես պահպանում է իր դիրքը։ Եթե մենք սեղմում ենք այս օբյեկտի վրա, մենք նույնպես պահպանում ենք այդ դիրքը։ Եթե օրինակ մեր artboard-ը լիներ այս դիրքում եւ մենք սեղմենք այս փոփոխությունը, դուք կտեսնեք, որ նա նույնպես կպահպաներ այն XY դիրքը, որից որ տեղի ունենում այդ փոփոխությունը։ Այսինքն մենք անընդհատ գտնվում ենք նույն տեղում։ Սա թույլ է տալիս մեզ մեր նախագծերում ֆիքսել այն տիրույթը, որի վրա մենք սեղմում ենք եւ տեղի ունենում փոփոխություն, անցնում ենք այլ artboard-ին եւ այդ հաջորդ artboard-ը մնում է այն դիրքում, որոնց գտնվում էր դրա նախորդ artboard-ը, այսինքն մենք պահպանում ենք նրա դիրքը։